հիշատակն առաջին նիստն էր պարոն Ալումյան, ձեզ բավարարեցին այն հարցադրումները եւ ընդհանուրապես ինչ տպավորություն ունեք այս նիստից? Ես մի նրբություն ասեմ ինչեւ պատասխանելը։ Սա առաջին նիստը չէր, ուղղակի այս դատավորի պարոն Սուկոյանի նախագահությամբ առաջին դատական նիստներ, մինչև այդ էլի դատական նիստ է եղել մեկ այլ դատավորի նախագահությամբ, սակայն նա տեղափոխվեց Տավուշի մարզ եւ գործը հանձնվեց պարոն Սուկոյանին, պարոն Սուկոյանի նախագահությամբ առաջին դատական նիստներ։ Ինձ հարցերը ոչ թե բավարարեցին կամ չէ, ուղղակի տենդենսը հասկացվեց, որ մյուս կողմը փորձելու է ապացուցման բեռը հնարավորին չափ շատ դնել հայցվորի վրա, որ դե ապացուցեք մոտավորապես այս ձևով, դե ապացուցեք, որ չեք թալանել, էլ, այսինքն իրենք ուզում են վեճը վերածեն այս կարգի մի հատ արարողության, ոնց որ մեկին ասեն դու մարդասպանես, հետո դատի տա, գան դատարան, ասեն դե ապացուցի, որ մարդ չես սպանել քո կյանքում, դե հիմա ոնց կապացուցի, որ ինքը մարդ չի սպանել, չէ՞, նույն տրամաբանությունը ուզում էին մտցնել այս դատավարության մեջ, բերել, հանգեցնել, ճիշտ է, դա դրա համար բավականի մեծ վարպետությունը պետք, և պետք է արժանին ձևով գնահատել պարոն Գյոզալյանի մասնագիտական ունակությունները, իրոք ասում եմ, առանց որևէ կամ չափազանցության կամ հեկնանքի, իրոք ինքը փորձել է անել առավելագույնը, ինքը փորձել է վեճը վերածել հակառակ, վեճը տանել հակառակ տրամաբանությամբ, ստեղծել իրավիճակ, երբ որ մենք սկսենք ապացուցել, որ թալան չի եղել, որ կամ ինչ-որ այդ կարգի ինչ-որ բան։ Եվ այստեղ կարևոր է, որ այս կարգի գործերով, նախ շատ կարևոր է, այս կարգի գործերով, նույնիսկ եթե շարքային քաղաքացի մի ուրիշ անձի զրպարտել է, տեղեկություն է հայտնել, որ այն անձը համարում է զրպարտչական, այդ տեղեկություն տարածողը պիտի ապացուցի։ Իմաստը որն է, իմաստը նա է, որ խոսելուց առաջ ինքը արդեն պիտի ինչ-որ ապացույցներ ունենա, հետո խոսի։ Իսկ այստեղ շատ ավելի հետաքրքիր իրավիճակ է իրավաբանական տեսանկյունից։ Խոսողը այն անձն է, որը 3 տարի, իսկ խոսելու պայն 2 տարի ապացույցներ ձեռք բերելու, տվյալներ հավաքելու, տվյալներ ստանալու ցանկացած օրինական եղանակով, տվյալներ ստանալու առումով Հայաստանի Հանրապետությունում բոլոր հնարավոր լծակներ ունեցել է, պատկերացնում եք, չէ, այսինքն այդ են անձնը, որ շարքային անձ չէ, որ ասել է, հիմա չի կարողանում ապացուցի իր ասածը, այսինքն ինքը ինչ-որ մի բան նկատի է ունեցել, բայց չի կարողանում ապացուցի, այս այդ դեպքը չի, ապացուցելու առումով ոչ ոք այդքան լծակ չունի Հայաստանի Հանրապետությունում, ինչքան պարոն Փաշինյանը, բոլոր իրավապահ մարմինները գիտեք, հա, իր տրամադրության տակ են, հիմա այդ մարդը մի բան ասել է, 2 տարի մինչև այդ ունեցել է հնարավորություն այդ իր ասացի տակ ինչ-որ ապացույցներ ձեռք բերելու, ոչ մի ապացույց չի կարողացել ձեռք բերի, ոչ թե չի փնտրել, իր հանձնարարության բոլոր հնարավոր ուղղություններով, բոլոր հնարավոր ճանապարներով պեղվել է ամենաաննշան ինֆորմացիայից մինչև ամենախոշորը, ու այդքանով հանդերձ ոչ մի ապացույց չունենալով այդ իր հայտարարությունները արել է, հիմա մի տարի էլ դատի ենք տվել, մի տարվա մեջ էլ ինչքան կարող էր, չէ, ապացույցներ հավաքել, եթե իր ասածը իրականությանը համապատասխաներ, չէ, այս մի տարվա մեջ էլ ոչինչ չի կարողացել հավաքել, գիտեք ինչա բերել որպես ապացույց, բերել է մի հատ ռուսական սայտից մի հատ բան, 2011 թվականի մի հատ տեղեկատվություն, թե իբր SSSS գույքերը պատկանում են Ռոբերտ Քոչարյանին, այս տեղեկատվության հիման վրա Նիկոլ Փաշինյանի թերթի նյութը, որտեղ հղում արվում ռուսական սայտի վրա ու այդ նույն ինֆորմացիան ներկայացվում, և ևս 2 թերթ Հայաստանի Հանրապետության, որը էլի Նիկոլ Փաշինյանի այս անգամ թերթի վրա հղում անելով, էլի այդ նույն ինֆորմացիան տպել են, այսինքն այսքան ժամանակ, այսքան հնարավորություն ունենալով ապացույցներ հավաքել, և այսքանից հետո ունենալ միայն մի հատ ռուսական սայտից տպված մի հատ ինֆորմացիա, դա ոչ թե նշանակում է, որ ինքը անհիմն հայտարարություններ է արել, դա նշանակում է, որ այդ հայտարարությունները ի սկզբանե սուտ են եղել, հասկանում եք, եթե դրանց մեջ մի փոքր
ճիշտ բան լիներ, ինքը այս ամբողջ ընթացքում բոլոր հնարավորությունները ուներ այդ ինֆորմացիան ստանալու, բերելու դատարան։ Պարոն Ալումյան, ընթացքը ինչպես եք պատկերացնում, եթե մինչև հիմա ապացույցներ չեն ներկայացվել, ընթացքը ինչպեսին պետք է լինի, հետո արդեն բուն դատական գործընթացը։ Եվ ձեռնտու է, որ այսքան ձգձգվում է հիմա հաջորդ դատական նիստը սեպտեմբերին է լինելու։ Տեսեք, քաղաքացիական գործերով դժբախտաբար 3 ամիս հետո, եթե դատական նիստ են նշանակում, այսօր դա համարվում է լավ։ Այսօր դա համարվում է, որ դատավորը բավականին արագ է դատական նիստը նշանակել։ Դժբախտաբար այսօր մեր քաղաքացական գործեր քննող դատավորները այն աստիճանի են ծանրաբեռնված, որ երբեմն դատական նիստը նշանակում են 6 ամիս հետո, անգամ 1 տարի հետո։ Ես հասկանում եմ, որ պարոն Սուկոյանը աշխատեց անել իրենց կախված առավելագույնը և հետաձգեց մոտավորապես 3 ամսով, 4 ամսով։ Դե մենք ուղղակի չենք կարող ասել, որ չէ, ավելի շուտ նշանակեք, մենք հասկանում ենք, որ եթե մեր նիստը նշանակի ավելի շուտ, ուրեմն ինչ-որ մի ուրիշ մարդու հաշվին դա պետք է լինի։ Դրա համար օրինակ ես ինձ թույլ չէի տա ասել, չէ, խնդրում ենք ավելի շուտ նշանակեք, հասկանալով, որ ինքը պետք է ուրեմն մեկ ուրիշի նիստ հետաձգի, կամ միգուցե նույնիսկ ոչ թե մի հոգու, այլ մի քանի հոգու նիստ հետաձգի, որտեղ մերը բավականին տևող նիստ է։ Այսպես, այնպես որ մեզ իհարկե մեզ համար կարևոր էր, որ հնարավորինչափ շուտ դատավարություն ավարտվի, հնարավորինչափ շուտ երևա այն ամենը, ինչ որ մենք ձեզ պատրաստում ենք ցուցադրել դատավարության ընթացքում, թե ինչ ձևով է այդ ինֆորմացիան ստեղծվում, ինչ ձևով է, ինչ աստիճան անբարեխիղճ ձևով է այդ ինֆորմացիան օգտագործվում ու տարածվում։ Հիմա ընթացքը ինչպիսին եք պատկերացնում, պարոն Ալումյան, երբ որ ամեն դեպքում ժամանակ է անցնում, բայց ապացույցները իհայտ չեն գալիս, չի ներկայացնում պատասխանող կողմը։ Դե տեսեք, ինչ ա ուզում պատասխանող կողմը անի։ Պատասխանող կողմը ուզում ա չունենալով ապացույցներ, ուզում ա ապացույցման բերը դնել մեզ վրա։ Դրա համար կիրառվեցին բավականին հմտորեն ու շատ լավ մասնագետի կողմից, ձեզ ասեմ, կիրառվեցին հայտնի հնարքներ, փորձելու ապացուցման բերը շեղել, դնել մեզ վրա։ Մենք չգնացինք այդ ճանապարով, մենք աշխատեցինք, որպեսզի ապացուցման բերը շարունակի մնալ պարոն Փաշինյանի վրա։ Ինքը ի վերջո պիտի իր ամեն ասացի համար նախապես ենել, ոչ թե հետո ինչ-որ մի հատ թերթերից, ինչ-որ մի հատ արտատպում բերի, նախապես ինքը ինչ-որ մի միտք արտաբերելուց ինքը պիտի սովորի, չէ՞, մի վերջո, որ մի բան խոսելուց առաջ պիտի ունենա դրա տակ հիմքեր, ոչ թե խոսի, հետո եթե դատի կտա, նոր սկսի հիմքեր փնտրել։